Ողջունում եմ բոլորիդ։ Այս դասում կխոսենք use context hook-ի մասին, ինչպես փոխանցել տվյալներ կոմպոնենտների միջև, առանց props-ի, ուղղակիորեն ցանկացած խորության կոմպոնենտի։ Բայց նախ եկեք տեսնենք, թե ինչ խնդիր է այն լուծում։ Պատկերացրեք հետևյալ իրավիճակը. app կոմպոնենտն ունի theme փոփոխական, որը պետք է հասնի button կոմպոնենտին, բայց button-ը գտնվում է մի քանի մակարդակ ցածր, page կոմպոնենտի միջոցով։ Ստիպված ենք թեմը փոխանցել որպես props, նաև page-ին, թեև page-ը այն ընդհանրապես չի օգտագործում։ Props-ը անցնում է բոլոր կոմպոնենտների միջով, նույնիսկ նրանց, ովքեր չեն օգտագործում այն։ Հենց այստեղ է օգնության հասնում use context-ը։ Այն թույլ է տալիս ուղղակիորեն հասնել տվյալներին։ Ինչպես է դա աշխատում։ Ընդամենը 3 քայլ։ Create context-ը ստեղծում է context-ը։ Provider-ը տրամադրում է արժեքը, իսկ use context-ը կարդում է context-ը ցանկացած խորության վրա։ Եկեք այս ամենը տեսնենք գործնականում։ Եկեք ավելի մանրամասն նայենք props-ի հետ կապված խնդրին։ Սա մեր app կոմպոնենտն է։ Այն ունի make state, theme, որի արժեքը dark։ Ամեն ինչ պարզ է, քանի դեռ այս state-ը պետք չէ որևէ մեկին։ Բայց հիմա պատկերացրեք, որ button կոմպոնենտին անհրաժեշտ է theme։ Button-ը գտնվում է page կոմպոնենտի ներսում, ուստի ստիպված ենք theme փոխանցել որպես props, նախ page-ին, հետո միայն page-ից button-ին։ Խնդիրն այն է, որ page-ը երբեք չի օգտագործում theme, այն պարզապես միջնորդի դեր է կատարում։ Իսկ իրական նախագծերում կոմպոնենտների ծառը կարող է ունենալ ոչ թե 2, այլ 10 մակարդակ։ Ամեն մակարդակում ստիպված ես կրկնել նույն props-ը, միայն այն պատճառով, որ մեծ խորության վրա գտնվող ինչ-որ կոմպոնենտ ունենալու է դրա կարիքը։ Հենց սա է կոչվում props drilling։ Props-ի անցումը կոմպոնենտների ամբողջ ծառի միջով։ Իսկ այժմ լուծումը։ Use context-ով ամեն ինչ փոխվում է։ Ստեղծում ենք theme context, create context-ով։ App կոմպոնենտում փաթաթում ենք կոմպոնենտները provider-ով և տալիս ենք value հավասար է dark, իսկ button-ը ուղղակիորեն կանչում է ucache, theme context, ստանալով արժեքը առանց որևէ props-ի։ Այժմ page-ը ընդհանրապես ոչինչ չի կրում, միայն button-ը կստանա theme արժեքը, այսինքն ստանում ենք այնտեղ, որտեղ դա իրականում պետք է։ Եկեք տեսնենք, թե ինչպես է pull առ pull աշխատում կոնտեքստը։ Ընդամենը 3 քայլ է։ Առաջին քայլ. Create context։ Այստեղ ստեղծում ենք կոնտեքստը, տալով նրան սկզբնական արժեք, օրինակ light։ Սա պատկերավոր ասած տուփի ստեղծումն է, որի մեջ հետո կդնենք պարունակությունը։ Երկրորդ քայլ. Provider։ Provider-ը այն կոմպոնենտն է, որը իրականում տրամադրում է արժեքը իր բոլոր զավակ կոմպոնենտներին։ Գրում ենք theme context get provider, value-ն հավասար է dark, և ամեն ինչ, ինչ գտնվում է provider-ի ներսում, կունենա հասանելիություն այդ արժեքին։ Երրորդ և վերջին քայլ. use context։ Ցանկացած կոմպոնենտ, որը գտնվում է provider-ի ներսում, կարող է կանչել use context և ուղղակիորեն ստանալ արժեքը, անկախ նրանից, թե որ խորության վրա է գտնվում։ Ահա այսպես։ Create context-ը ստեղծում է, provider-ը տրամադրում է, use context-ը կարդում է։ 3 քայլ և props-ի կարիք այլևս չկա։ Այժմ եկեք մանրամասն նայենք use context-ի շարահյուսությանը։ Նախ, React-ից ներմուծում ենք երկու ֆունկցիա՝ create context և use context։ Create context-ին փոխանցում ենք սկզբնական արժեք, մեր դեպքում light։ Այս արժեքը կօգտագործվի միայն այն դեպքում, եթե կոմպոնենտը գտնվում է provider-ից դուրս։ Հաջորդը, app կոմպոնենտում փաթաթում ենք մեր բովանդակությունը theme context get provider-ով և տալիս ենք value-ն հավասար է dark։ Այս պահից սկսած, բոլոր զավակ կոմպոնենտները կունենան հասանելիություն այս արժեքին։ Ուշադրություն դարձրեք, page կոմպոնենտը ոչինչ չի ստանում որպես props, այն պարզապես վերադարձնում է button-ը։ Եվ վերջում, button կոմպոնենտի ներսում կանչում ենք use context-ը և ուղղակիորեն ստանում ենք արժեքը dark։ Սա աշխատում է ցանկացած խորության վրա, լինի դա 1 մակարդակ, թե 10։ Կարևորը հիշել, provider-ի value-ն կարող է լինել ոչ միայն string, այլև object, array կամ նույնիսկ ֆունկցիա։ Հաջորդիվ կտեսնենք հենց այդպիսի օրինակներ։ Եկեք տեսնենք առաջին գործնական օրինակը՝ dark և light ռեժիմների փոխարկում։ Այս անգամ կոնտեքստը ստեղծում ենք առանց սկզբնական արժեքի, քանի որ իրական արժեքը միշտ կգա provider-ից։ App կոմպոնենտում ունենք սովորական use state, dark և light ռեժիմների համար, և ֆունկցիա, որը փոխում է light-ը dark-ի,
կամ հակառակը։ Կարևորն այն է, թե ինչ ենք դնում provider-ի value-ի մեջ, ոչ միայն ռեժիմի արժեքը, այլև հենց ֆունկցիան։ Այսինքն, կոնտեքստը կարող է կրել և տվյալ, և ֆունկցիա։ Toolbar կոմպոնենտը գտնվում է app կոմպոնենտի և ռեժիմի բաթնի միջև, բայց ընդհանրապես props չի ստանում և չի փոխանցում։ Իսկ ռեժիմի բաթնը ամենախորը կոմպոնենտը use կոնտեքստով ստանում է և ռեժիմը, և այն փոխող ֆունկցիան, ուղիղ provider-ից։ Եկեք սեղմենք կոճակը։ Ռեժիմը փոխվում է դարքի, ուշադրություն դարձրեք, ոչ app կոմպոնենտը, ոչ toolbar-ը ոչինչ չգիտեն այս փոփոխության մասին։ Գիտի միայն ռեժիմի կոճակը, որովհետև միայն նա է օգտագործում կոնտեքստը։ Սեղմենք ևս մեկ անգամ։ Կրկին փոխվում է։ Սա հենց կոնտեքստի առավելությունն է։ Ընդհանուր state, որ հասանելի է ցանկացած կոմպոնենտի, առանց props-ի փոխանցման։ Մեկ այլ օրինակով տեսնենք, թե ինչպես կարելի է կոնտեքստով կիսել state-ը մի քանի միմյանցից անկախ կոմպոնենտների միջև։ Ունենք card context, որի value-ի մեջ դնում ենք երկու բան՝ items զանգվածը և add item ֆունկցիան։ App կոմպոնենտը փաթաթում է իր ողջ պարունակությունը մեկ provider-ով։ Header և product list կոմպոնենտները քույր կոմպոնենտներ են նույն մակարդակի վրա, և նրանք ընդհանրապես կապ չունեն միմյանց հետ։ Բայց երկուսն էլ կարող են օգտագործել card context։ Header կոմպոնենտը պարզապես կարդում է items զանգվածի երկարությունը և ցույց տալիս զամբյուղի քանակը։ Product list կոմպոնենտը ցուցադրում է ապրանքների ցանկը, իսկ ամեն product card կոմպոնենտի ներսում use context հուկով ստանում ենք add item ֆունկցիան։ Եկեք սեղմենք ավելացնել հեռախոս կոճակը։ Տեսնում ենք header կոմպոնենտի զամբյուղի քանակը փոխվեց, թեև սեղմումը եղավ բոլորովին այլ կոմպոնենտում։ Սեղմենք ևս մեկ անգամ, հետո ևս մեկ ապրանք ավելացնենք։ Ինչպես տեսնում եք, state-ը մեկն է բոլորի համար, և ոչ մի կոմպոնենտ ստիպված չէ props փոխանցել մյուսին, այս թարմացում իրականացնելու համար։ Իսկական նախագծերում սովորաբար կոնտեքստը չեն օգտագործում ուղղակիորեն։ Փոխարենը ստեղծում են custom hook։ Նախ, theme provider կոչվող կոմպոնենտի մեջ ենք դնում state-ը և provider-ը, դրանով փաթաթելով children props-ը։ Հետո ստեղծում ենք use theme անունով custom hook, որի ներսում կանչում ենք use context։ Բայց կա մի կարևոր ստուգում։ Եթե կոնտեքստի արժեքն է undefined, նշանակում է provider-ը ընդհանրապես գոյություն չունի կոմպոնենտների խորության վերևում, և մենք փոխանցում ենք սխալ տվյալներ։ Սա շատ օգտակար է, քանի որ ամենատարածված սխալներից մեկը հենց դա է՝ մոռանալ փաթաթել կոմպոնենտները provider-ով։ Ահա տեսեք, եթե button կոմպոնենտը կանչում ենք առանց theme provider կոմպոնենտի, ստանում ենք հենց այն սխալը, որը մենք ինքներս գրեցինք։ Use theme hook-ը պետք է կանչել theme provider կոմպոնենտի ներսում։ Սա շատ ավելի հասկանալի է, քան անհասկանալի undefined սխալ։ Ուղղում ենք, պարզապես փաթաթում ենք app կոմպոնենտը theme provider կոմպոնենտով, և ամեն ինչ նորից աշխատում է։ Եվ մի կարևոր խորհուրդ, քանի որ երբ provider-ի value-ն փոխվում է, վերաստեղծվում են բոլոր կոմպոնենտները, որոնք օգտագործում են այդ կոնտեքստը։ Մեծ նախագծերում ավելի լավ է կոնտեքստները բաժանել ըստ նպատակի, առանձին ռեժիմի համար, առանձին օգտատիրոջ համար, որպեսզի խուսափենք ավելորդ ռենդերներից։ Եկեք ամփոփենք, թե ինչ սովորեցինք այս դասում։ Use context hook-ը լուծում է props drilling կոչվող խնդիրը։ Այլևս կարիք չկա տվյալներ փոխանցել կոմպոնենտների միջով, եթե դրանք իրենք չեն օգտագործում այն։ Հիշենք 3 քայլերը։ Create context ֆունկցիան ստեղծում է context։ Provider կոմպոնենտը իր value props-ով տրամադրում է արժեքը, իսկ use context hook-ը թույլ է տալիս ցանկացած կոմպոնենտի ուղղակիորեն կարդալ այն։ Կարևոր է հիշել, որ provider կոմպոնենտի value props-ի մեջ կարող են լինել ոչ միայն տվյալներ, այլև ֆունկցիաներ, ինչպես մեր dark և light ռեժիմների փոխարկման օրինակում։ Կոնտեքստը հատկապես հարմար է, երբ մի քանի միմյանցից անկախ կոմպոնենտների անհրաժեշտ է նույն ընդհանուր state-ը, ինչպես մեր զամբյուղի օրինակում։ Եվ վերջում, իրական նախագծերում սովորաբար ստեղծում են custom hook, ինչպիսին use theme hook-ն է, որը նաև ստուգում է, թե provider կոմպոնենտը իսկապես գոյություն ունի, թե ոչ։ Հաջորդ դասում կծանոթանանք use reducer hook-ին, որը թույլ է տալիս կառավարել ավելի բարդ state։ Բաժանորդագրվեք, հավանեք տեսանյութը և բաց մի թողեք հաջորդ դասը։